Պատմահայր Մովսես Խորենացին մեզ է հասցրել Շիրակի մասին տեղեկություններ։ Ըստ պատմահոր հայկնահապետի Թորարամայիսը, որդուն Շատակես Շարային ողջ ընտանիքով տուն ու տեղով ուղարկում է իր բնակավայրին մոտ Արգավանդ ու Բերի մի դաշտ, հյուսիսային լեռան արագածի թիկունքում։ Նրա անունով գավառը կոչում է Շիրակ։ Խորենացին հիշատակում է նաև այդ նույն բնակատեղին որպես Կումայրի։ Անվանումը ասոցացվում է տարբեր ցեղային միությունների տվյալ տարածքում ապրելու հետ, սակայն Կումայրի անվան ճշգրիտ բացատրությունը դեռ անհայտ է մնում։ Կումայրի վերաբերյալ պետք է ասեմ, կան տարբեր տեսակետներ, ընդ որում սկսած կիմերներից, վերջացած Կումայր շատ քարայրներից, և ուրեմն կա նաև տեսակետ, որ Գյումրին Կումայրի աղավաղված ձևն է։ Կումայրի անվանումը փոխվում է, երբ 1837 թվականին, այսինքն ցարիզմի բուն ժամանակահատվածում, Նիկոլայ առաջինը մտնում է Հայաստան։ Ցարի կնոջ Ալեքսանդրիայի պատվին Կումայրին անվանակոչվում է Ալեքսանդրապոլ։ Ալեքսանդրապոլ կամ Ալեկպոլ, այսպես սկսում են քաղաքն անվանել, մինչ խորհրդային կարգերի հաստատումը։ 1924 թվականին Վլադիմիր Իլիչ Լենինի մահից հետո մեր քաղաքը վերանվանվեց Լեննական, իսկ 1991 թվականին Կրկին վերանվանվեց Գյումրի հանրաքվեի միջոցով։ Սովետական Լենինականը սկսում է զարգանալ օրորի, կարճ ժամանակում քաղաքը դառնում է արդյունաբերական հզոր կենտրոն, մանուֆակտուրաների, զանազան գործարանների առկայությունը աշխատատեղերի լայն հնարավորություն է ստեղծում ցանկացած քաղաքացու համար։ Գյումրին իրոք սովետական շրջանում երկրորդ քաղաք էր համարվում, արդյունաբերական խոշոր կենտրոն, արեստի ու արվեստի քաղաք էր։ Խորհրդային շրջանում մեր քաղաքը առանձնահատուկ դեր և տեղ ուներ ընդհանրապես Հայաստանի Հանրապետություն։ Պատմական գործընթացներից ևս քաղաքն անմասն չի մնում։ Ալեքսանդրապոլի տխրահարճակ պայմանագիրը ու էլի դրվագն էր։ Չմոռանաք, որ այս քաղաքում ժամանակին հայտնվեց Զորավար Անդրանիկ և այստեղից հայկական ուժերը շարժվեցին ուրեմն դեպի Աշոտ Գուգասյանի շրջանը փայլուն հաղթանակ տարան դրատեմ։ Արդեն հետ սովետական շրջանում փոխվում է ոչ միայն քաղաքի կենսակերպը, այլ նաև դիմագիծը։ Մասնավորապես Գյումրու ճարտարապետության մեջ առաջ են գալիս բոլորովին այլ ուղղություններ։ Սուտ մասնագիտական տեսանկյունից քաղաքի ճարտարապետությունը բնորոշ է եղել պարզունակ ոճը, քիչ զարդանախշերով, հետագայում ենթարկվել է փոփոխության, իսկ այժմ ճարտարապետի դիտարկմամբ հին ոճը խեղաթյուրվել է։ Նախ քաղաքաշինական նորմեր չեն պահպանվում, որ անթույլատրելի է։ Օրինակ, քաղաքցան գացած մայթ վերցնեք, նայեք, մայթը քաղաքացունն է, ոչ ոքին չէ, որ նեղ պուտկա տնե, չգիտեմ, կանգ առ սարկի, չգիտեմ ինչ, այսօր խեղաթյուրված է, չի կարելի։ Չնայած ճարտարապետին չի գոհացնում այժմյան շենք շինությունների արտաքին ճարտարապետական տեսքը, այնուամենայնիվ Գյումրին տարվա ցանկացած եղանակին է գեղեցիկ ու հետաքրքիր։ Լուսապացն այստեղ սկսվում է աղմուկով, միմյանց հետ զրուցելու համու հոտով, կատակներով։ Այս հատկանշական գիծը, ինչպես նաև առողջ հումորն ու վարակիչ ծիծաղը, գյումրեցու չփոփոխվող խառնվածքն է։ Կիմա Եղշատյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։